Այս պահին մեր հայրենակիցների մեծ մասը մեզ չի հասկանում, քանի որ ապրում է խաղաղության սին հույսերով, քնած է մի խորը թմբրի մեջ։ Այնուամենայնիվ կհասկանան, երբ կսթափեցնող փոթորիկը, որի ժամանակ մենք կկանչվենք ճակատագրի կողմից։ Մենք, նոր սերնդի ցեղակրոններս, կանգնած ենք որպես հեղափոխականներ մի աշխարհում, որը մեզ փորձության է ենթարկելու ամեն քայլափոխի։ Բայց յուրաքանչյուր փորձություն հաղթահարելով, մենք դուրս ենք գալու ավելի կոփված, ավելի նպատակադրված եւ ավելի վճռական։ Մեր կամքը ավելի ամուր կդառնա, իսկ հավատը ավելի անսասան։ Նժդեհն ասել է. «Չկա անկարելին, երբ կա զորեղ ու վճռական կամքը, ոգին»։ Սա մեզ համար ընդամենը ասացվածք չէ, այլ գիտական փաստ է։ Մենք այս խոսքերը ոչ միայն սրտանց ընդունում ենք, այլև մեր պայքարով այն դնելու ենք փորձության տակ։